Հանունով Եվորդու և Սուրբ Հոգու ամեն։ Այսօր սիրելիներ, ուզում եմ խոսենք այս վարմունքի մասին ու ուզում եմ խոսել կարդալ նախոսքը սկսել առաջի Պետրոս 2-րդ գլուխ 12-րդ համարից։ 11-րդ համարից կարդալ։ Սիրելիներ, աղաչում եմ պանդուխների և օտարականների պես մի կողմ գցեք մարմնավոր ցանկությունները, որոնք հոգի դեմ են պատերազմում։ Ձեր վարքը հեթանոսների մեջ բարի պահելով, որպեսզի եթե ձեզ չարագործներու պես բամբասեն, ձեր բարի գործերը տեսնելով, փառավորեն Աստծուն այցելության օրը։ Ուրեմն, այսօր մենք, սիրելի քույրեր, եղբայրներ, մի շատ դժվար ժամանակահատվածում ենք ապրում, որ մարդկանց մեջ մենք դժգոհում ենք, ասում ենք, այսօր ոնց որ խառնվել է ամեն ինչ իրար և չենք ճանաչում իրական քրիստոնյա, կեղծ քրիստոնյա ինչով են տարբերվում իրար, և Քրիստոսը և Ավետարանի մեջ կարդում ենք, որ ասում է, դուք եք աշխարհի լույսը, դուք եք այս աշխարհի աղը, չէ, եթե աղը իր համը կորցնի, ինչով պետք է աղվի։ Եվ դրա համար, մեր համար շատ կարևոր է այս դժվար ժամանակների մեջ, սիրելիներ, որ մենք, որպես քրիստոնյաներ, պետք է տարբերվենք այս աշխարհի մարդկանցից, ոչ թե աշխարհիկ մարդիկ ատելի են, վատն են, իրանց հետ ընդհանրապես պետք է չշփվենք, ոչ, մեր վերաբերմունքը պետք է շատ տարբերվի իրանց վերաբերմունքից, ինչու, որովհետև այն պահից, երբ որ մենք դարձել ենք քրիստոնյաներ, մեր համար շատ կարևոր է Աստծո խոսքը, որ հեսա վերջում կընթերցենք նորից, շատ կարևոր է Աստծո խոսքը, Աստծո ասածը, որ մենք Աստծո խոսքի համեմատ մեր վերաբերմունքը, մեր վարվեցողությունը կամ ավելի խորը մեր կենցաղավարությունը պետք է Աստծո ասածի հետ համընկնի։ Եթե մենք նույն ձևի ենք ապրում, ոնց որ այդ տեսակ մարդիկ, լղոզվում ենք, տարբերություն չկա, մարդիկ Քրիստոսի լույսը չեն տեսնի, հետևաբար չեն գա։ Ասում է, ինչ տարբերություն դու ես խաղում, երբ քեզ պետք է գալիս, կանրադառնանք դրան, ես էլ ենթադրենք մի քիչ շատ եմ խաղում, տարբերությունը ո՞րն է։ Նախնի եկեղեցին, սիրելիներ, մենք հիմա այդ գործկառակելոցն ենք սերտում, տեսնում ենք, ինչ հսկա տարբերություն կար այդ մարդկանց մեջ։ Իրանք ասում է, ամեն օր մեկտեղ էին, ուրախությամբ տաճար էին գնում, միասին հավաքվում, հաց էին կտրում, մարդիկ նայում էին, իրանց տունը, տեղը, ամեն ինչը ծախում, բերում, դնում էին առաքյալների ոտքերի առջև, իրանք էլ էին ուզում այդ համայնքին միանային, ուրեմն տարբերվող բան էին տեսնում այդ մարդիկ, տեսնում են, որ սրանք ուրախ են, սրանք ուրիշ մի կյանքով են ապրում։ Այսօր ցավոք սրտի եկեղեցին, այսինքն մենք շատ անգամ աշխարհի մեջ ապրելով դառնում ենք կարծես այդ աշխարհի նման մարդիկ, և մարդիկ Քրիստոսի լույսը չեն տեսնում։ Ուրեմն խոսելու ենք մեր վարվեցողության մասին, ես մի քանի բան եմ առանձնացրել, որ ուզում եմ հատուկ այդ կետերի մասին խոսենք։ Առաջինը նախ ճշտապահությունը։ Որպես քրիստոնյաներ մեր համար այս հարցը պետք է լուծված լինի, սիրելի քույրեր, եղբայրներ։ Պատկերացրեք, Հիսուսը դարձյալ գործկառակելոցի մեջ խոսեցինք, ասում է, գնացեք, սպասեք։ Հիմա պատկերացրեք, չգնային, սպասեին կամ հոգնեին, հլը 10 օրը չլրացած, 5-րդ օրը հելնեին, այդտեղից գնային, ինչ կլիներ։ Ինչ ասում է Աստված մեզ տառացի օրեն, շատ լավ կլինի, որ Աստծո ասած խոսքը մենք ձգտենք, պահենք։ Հիմա որպես քրիստոնյաներ ճշտապահությունը մեր համար նույնպես կարևոր արժեք պետք է լինի։ Օրինակ տեսեք, ցավալի է, որ մենք ժամի հասկացողություն չունենք, խոսելու ենք պարզ բաների մասին։ Վերջերս մի տեղ էի գնացել, մի կառույց էր, որ զինված ուժերին էր պատկանում, և դրսից դասախոսներ էին եկել, այս մարդը ամեն անգամ ընդմիջման ասում է, կներեք, ամերիկյան ժամով եմ ասում, սիրելիներ, այսինչ ժամին եղեք ստեղ, և բարձրաստիճան պաշտոնյաներ, այսպես ասած, և մարդիկ, իրանց համար ժամը 00 էս ինչը, 15 րոպե, 20 րոպե, քանի րոպե, այս մարդկանց առաջ խայտառակ ենք լինում։ Եվ ես սրտիս մեջ աղոթում եմ, ասում է Տեր Աստված, իրոք բաներ ցույց տվեց Աստված, որ ես շատ բաներ հասկացա, որ ինչ ենք մենք այս վիճակի մեջ, որովհետև Քրիստոսի ասած տառացի բաները մենք հավատացեք անտեսում ենք, շատ դեպքեր կա Ավետարանում, չեք հանդիպի մի տեղ, որ Քրիստոսը իր առաքյալներին մի բան ասի, առաքյալները ասեն, մի րոպե, հարգելի Հիսուս, հեսա 5 րոպեից կանեմ,
ասում է ինչ ասեց այդպես արեցին գնացեք ստեղ գնացին այդպես արեցին ոչ մի րոպե ոչ մի վարկյան ոչ ավել ոչ պակաս մենք այսօր որպես քրիստոնյաներ մեր արժե համակարգը երկփեխվել է սիրելի քույր երեխաներ հասարակ ժամի հասկացողությունը ես մեզանից սկսեմ երբեմն երիտասարդացի ժամանակ էլ մենք ժամ ենք դնում տեսնում ենք Պարբերաբար ուշացումներ կեսից գալ հասկանալի է խոսքը չի վերաբերվում այն մասին բոլորս էլ մարդիկ ենք ինչ որ տեղեր գնալուց դեպքեր ա լինում իրավիճակներ ես խոսում եմ պարբերաբար սիստեմատիկ այս անփութությունը կրկնելու մասին որ մենք շատ անգամ հայտնվում ենք այդ ընթացքի մեջ եւ չենք էլ բռնացնում մեզ կողքից որ շատ վատ բան է կարող է իմ համար հաճելի բան է ժամերով ուշանալը բայց ում հետ որ պայմանավորվել ես իր համար է տհաճ բան Օքսվորդի համալսանը երբ որ մեծ ուրեմն գիտահետազոտական այսպիսի մի բան է անցկացնում փորձ է դնում մոտ 100 հիմնարկ ձեռնարկություններում գնում են եւ խոսում են տնօրենների աշխատողների հետ Եվ փորձը ցույց է տալիս, որ 70% տնօրենները աշխատանքից իրենց աշխատողներին ազատում են ճիշտ վերաբերմունքի պակասի պատճառով։ Աշխատողը երբ ուզում գալիս է գործի, անհաշիվ ինչ ասես անում է, այսինքն խափում է տնօրենին, սուտ է խոսում եւ այլն եւ այլն։ Եվ դրա պատճառով ուրեմն զրկվում են աշխատանքից եւ ծանր վիճակների մեջ։ Հիմա աշխարհիկ եթե կառույցներն են շատ խիստ նայում մարդու վերաբերմունքին։ Բա մեր համար որպես քրիստոնյաներ ինչքան կարևոր է սիրելիներ, որ մենք էլ այս ժամի հասկացողությունը, ճշտապահությունը ամեն բանի մեջ, մենակ ժամի առումով չեմ ասում։ Վարդան եղբայր ինձ խոսք է ասում, ես հասկանում եմ, ենթադրենք հիշերը չեմ քնում, հա Վարդան եղբայրն է ասել, անեմ։ Այնինչ Անժելա քուրն է ասում, հա դե Անժելա քուրն է, ոչինչ, կարամ չանեմ։ Սխալ բան ասա։ Իմ համար պետք է լինի աստծո խոսքը ամեն տեղ կիրառելի։ Ես չպետք է չաղուն իհար անեմ, այս մարդու ասածը անեմ, այն մեկը չանեմ։ Եթե մեր էությունը, եթե մեր ապրելակերպը քրիստոնեական է, տանը մենակ էլ ես կլինեմ, Վարդան եղբոր առաջել կլինեմ, ում առաջել կլինեմ, սիրելիներ։ Պետք է իմ դիրքը, այդ անձնական պատասխանատվությունը, այդ բանը պետք է ամեն մեկս մեր մեջ դաստիարակենք մեզ, մեզ վարժացնենք այդ բանը։ Հալա Վարդան եղբայրը 1-2 ին վրա չի խոսում։ Ես դրանից պետք է առիթավորվեմ։ Ընդհակառակը, ես պետք է ամաչեմ, ասեմ, լավ, եթե ես հասարակ բանը չեմ անում։ Մենք քրիստոնյաներով մտածում ենք, ահա ծանր փորձություններ, նեղություններ, այս ամես կտանքների ենթարկեն չենք ուրանա։ Պարզ բաների մեջ է մեր կենցաղավարությունը ցույց տալիս, որ մենք ինչքան են Քրիստոսին սիրում, հարգում կամ ինչքան է մեր վարվեցողությունը այս հարցի մեջ ճիշտ։ Ես չեմ ասում, ոնց որ Ավետարանի խոսքն է ասում, շատ տարակեր մի եղեք, շատ արդարացի մի եղեք, ճիշտ հասկացեք ասածներս։ Ասածս նա է, որ ամենափոքր, բայց էական կարևոր բաները, ոնց որ դարձյալ տիրոջ խոսք ասում է, մանր աղվեսներն են այգին փչացնում, այդ մանր անփութությունները դառնում է բնավորության գիծ մեր մեջ, եւ որպես բնավորության գիծ մենք չենք կարող անհավատների աչքի առաջ աղու լույսի նման ապրել։ Ուրեմն սա շատ կարևոր է մեր համար, տեսեք, մենք նայում ենք երբեմն խարոզից էլ ուշանում ենք։ Ես հավատացնում եմ ձեզ, եթե այստեղ նստածները ինքնաթիռով ճամփորդեիք գոնե մի անգամ, անհնար է, որ դուք ուշանայիք։ Դու գնալու եք կես ժամ առաջ, մի ժամ առաջ, օդանավականում սպասեիք, մինչև ձեր հերթը գա, թռնեիք։ Բայց մենք ինչ ենք անփույթ գտնվում, մենք գալիս ենք ստից տեղ, անշուք դալիճ են գալիս, բայց այս անշուք դալիճի մեջ մենք գիտակցենք, որ գալիս ենք Աստծո առաջ։ Կամ մեր անձնական աղոթքի կյանքը ինչ ենք մենք անտարբեր։ Մտածում ենք, լավ, 10 րոպե հետո, 20 րոպե հետո, լավ, ոչինչ, այսօր էլ չաղոթեցինք։ Մեծ բան է, որ առանձնանում ենք երկինք-երկիր ստեղծող Աստծո առաջ, ու մենք պետք է գնանք իր առաջ, պարտաճանաչ լինենք, սիրելիներ, անփութ չլինենք, ուրեմն ճշտապա լինենք տիրոջ առաջ գնալուց է, կամ պատարակի գնալուց, հա։ 1, 2, 3, 4 սկսում ենք չայցելել պատարակի, հետ ենք վարժվում։ Գործերը, հոգսերը շատանում է, ասում ենք զբաղված ենք, վայ չստացվեր, է միշտ էլ չի ստացվելու։ Այստեղ է կարևոր, որ մենք ջանք անենք, մեր ուզելով լինի։
Այսօր այստեղ քույրերից մեկի հետ էի խոսում, ասում էր առաջ հասնում ենք ամեն բան, հիմա չենք հասնում, ասեցի կներես, առաջ հասնում ենք, որովհետև մեր մեջ ցանկություն կար անելու, բայց հենց այդ ցանկությունը թողնենք մեր մեջ մահանա, ջանք չանենք, միշտ էլ չենք հասնելու։ Հələ հիշեք այստեղ նստածներս, հիշենք մութ ու լույս այդ մութ ու ցուրտ տարիները։ Այս կողքի դալիճի մեջ գալիս ծրտին, լույս չկար, սրսրթալով նստում էինք, ամեն մեկ աշխարհի ծերից գալիս էր, որ Աստծո խոսք լսի, այս ինչ էր բա, սա մեր փափագն էր։ Եվ հիշում եմ մեր ավակ եղբայրը, ուրեմն մի օր քարոզի ժամանակ էլ ասեց, վաղը լույս էլ ա լինելու, գազել, ամեն ինչ էլ, բայց մարդկանց այդ ցանկությունն ա կորելու։ Ուրեմն եկեք թույլ չտանք սիրելիներ, չթողնենք, որ այս աշխարհի հանդարտությունը մեզ քիչ-քիչ տանի քցի այդ ճահիճի մեջ։ Երբ որ գորտին քցում են եռացրած թավայի մեջ, միանգամից գորտը ցատկում է թավայից դուրս, բայց հենց դնում են թավայի մեջ, դանդաղ տաքացնում են, գորտը հանգիստ խաշվում է, չի թռնում։ Կներեք, կարող է զզվելի օրինակ է շատերիդ համար, բայց երևույթին նայեք, դու գորտին մի նայեք, երևույթին։ Այսպես չարը Սատանան կարա լիքը բաների մեջ մեզ թմրեցնի, քնասնի, մենք էլ հանգից մեզ թվա ինչ ա եղել, 5 օր էլ չգնամ եկեղեցի, չգնամ Աստծո խոսք լսելու եւ այլն եւ այլն։ Ուրեմն այս ուշանալու հարցը խնդրում եմ, որ ամենտեղ մենակ քարոզի գալու համար չեմ ասում, մենք որպես քրիստոնյաներ ամեն մեկս տարբեր միջավայրի մեջ աշխատում ենք։ Տնօրենները կարող են հավատացյալ լինել, չլինել, կամ ձեր աշխատանքի ընկերները, գոլեգաները, ինչքան էլ մտերմիկ եք, ինչքան էլ բոլորս մտերմիկ լինենք, ում հետ ասես, որպես քրիստոնյաներ եկեք մեր զգոնությունը չկորցնենք, ճշտապահությունը մենք պահողներ լինենք, սիրելիներ։ Միշտ մարդիկ կան, չէ, որ առիթ ես տալիս, առիթավորվում են, չես տալիս, չեն առիթավորվում, բայց մեր համար որպես քրիստոնյաներ միշտ թող մեկ բան հստակ լինի, թե ուրախության ժամանակ, թե տխրության ժամանակ, թե ամեն ժամանակ մենք սովորենք հավասարակշիռ դիրքը պահել, մեր վերաբերմունքը ճիշտ տեղում պահել, սիրելիներ։ Երկրորդ բանը, որ առանձնացրել եմ, անհասկանալի խոսքերն ա մեր։ Երբեմն հանդիպում են քրիստոնյաներով, ես էլ եմ ինձ բռնացնում, պայտակ ոնց որ կանանք մեր խոսքը փոխենք, աշխարհն ա տենց անում, մենք եկենք մնանք մի մտքի վրա, մի խոսքի վրա, Աստծո խոսքը ասում ա ձեր խոսքը աղով համովացած թող լինի։ Մեկ-մեկ վրնասնում ենք, որ մենք էլ ընկնում ենք աշխարհի բամբասանքի մեջ, աշխարհի խոսքի մեջ, ափր-սփր խոսալու մեջ։ Երիտասարդական միջավայրում մի հետաքրքիր տենդենց կա, որ պետք է այդ ջահելները, եթե չեն սկսում նման լեքսիկոնով խոսել, նման ձևի վարքագիծ դրսևորել, ուրեմն իրան ասում են, «Էսի այդքան էլ հաջող տղա չի, հետը կռվենք, վիճենք, հեռացնենք մեզանից»։ Դա աշխարհի սկզբունքն է։ Բայց մենք որպես քրիստոնյաներ, մենք մեզ ընենց չպահենք, որ դիմացինը ուրիշ մարդու տեղ դնի մեզ։ Մենք մնանք հավասարակշռված մեր խոսքի մեջ, նորից եմ ասում, մեր վարվեցողության մեջ, մեր ապրելակերպի մեջ։ Հաջորդ վատ երևույթը, որ դարձյալ նկատելի է, սա անհոգությունն է։ Գիտեք ինչ, ոնց որ մենք ընգնենք փափուկ բարձ դրած լինի մեր գլխի տակ, արխային ընգնելու վիճակն է։ Պատերազմը վերջացավ, մենք անցանք մինչև պատերազմը այդ կյանքին, ոնց որ չեք նկատում, որ այդ վիճակի մեջ ենք հայտնվել։ Հենց կորոնավիրուսի օրերը սկսվեց, պատերազմի օրերը սկսվեց, շատ զգոն էինք, շատ սթափ էինք, աղոթք էինք անում ճիշտ ժամանակին, եկեղեցի ենք գնում, ամեն բան սենց Աստծուց կարճած, հենց մի քիչ պատերազմի լուրերի իջան, մի քիչ կորոնավիրուսի այս տարածումը նվազեց եւ այլն, մենք քիչ-քիչ ոնց որ ընկանք նորից անփութության գիրկը, բայց Աստծո խոսքը մեզ ինչ է ասում։ Ես ձեզ դետ եմ դնում, ասում է, այս աշխարհի մեջ։ Մենք պետք է դետի նման մնանք։ Երբ որ մենք սթափ չենք մնում, հիշում եք, մի քանի քարոզ առաջ Վարդան եղբայրն էր խոսում, ինչ լուր ասես տարածում են, ինչ ասես մեր ուղեղը լցնում են, խառնված վազում ենք այս պատի ծենկում, այն պատի ծենկում, այն լուրի ծենկում, այն լուրի ծենկում, ինչու՞, սիրելիներ, որովհետև կորցրել ենք մեր զգոնությունը, կորցրել ենք մեր հաղորդակցությունը Աստծո հետ, ճշմարտության հետ։ Բայց երբ որ մենք մնանք հավասարակշռված վիճակում, այդ քաոսային վիճակների մեջ Աստված մեզ հատուկ տեղեր ա դնում, որ մենք աղոթենք, որ մենք այդ կյանքը ապրենք, որ կորսվածներին
աղ ու լույս լինենք, փարոս լինենք, սիրել լինենք, ոչ թե մենք էլ իրանց հետ խառնված, կորսված, խուճապի մատնված այս կյանքը ապրենք, ո՞րն է մեր տարբերությունը այդ դեպքում։ Եթե մեր կենցաղը չի տարբերվում աշխարհիկ մարդկանց կենցաղից, ո՞րն է տարբերությունը, ո՞նց կարամ ես այդ մարդուն Աստծուն մոտեցնեմ։ Ուրեմն, եկեք չլինենք թափթված քրիստոնյաներ, եկեք զգոն լինենք, սիրելիներ, ամենափոքր բաների մեջ մեր կյանքի վրա աշխատենք, ինձանից սկսած, ես էլ եմ ինձ բռնացնում շատ տեղեր, որ կարծես թե ստեղ անհոգության գիրկն ենք ընգնում, ստեղ այնքան էլ ասում ենք, լավ թող մնա հետո, վաղը մյուս օրը, չէ, պետք է այդպես չլինի, մենք միշտ պետք է մնանք զգոն քրիստոնյաներ։ Ես ուզում եմ Աստծո խոսքից մի քանի բաներ ընթերցել, սիրելիներ, այս վերաբերմունքի հետ կապված, առաջին ուրեմն առանձնացրել եմ Ա Կորինթացի 13-րդ գլուխ 5-րդ համարը, հետևյալն է ասում, անվայել վարմունք, ասում է սերը անվայել վարմունք չի ունենա, իրանը չի փնտրի, բարկության չի գրգռվի, չարություն չի խորի, նայեք, սերը անվայել վարվեցողություն, վարմունք չի ունենա։ Ուրեմն մենք որտեղ էլ որ լինենք մեր կյանքի մեջ, եթե ես ասում եմ Տեր, ես քեզ անկեղծ սիրում եմ, ուրեմն ին վարվեցողության մեջ անվայել բաներ պետքա չլինի, սիրելիներ, որպես քրիստոնյաներ։ Երկրորդ համարը Եփեսացի 4-րդ գլուխն եմ ուզում ընթերցել, 4-րդ գլուխ, ուրեմն 20-ից 22-րդ տները, բայց դուք այսպես չսովորեցիք Քրիստոսից, թեև նրա վրայով լսեցիք և նրանից սովորեցիք, թե ճշմարտությունը Քրիստոսի մեջ է, որպեսի ձեր վրայից հանեք այն ձեր առաջվա վարմունք ունեցող հին մարդը, որ խաբեբած հանկություններով ապականված էր, նայեք, որպեսի ձեր վրայից հանեք այն ձեր առաջվա վարմունք ունեցող հին մարդը։ Մենք այդ հին մարդուն թողեցինք, որ եկանք, չէ, Քրիստոսին, բայց երբ որ ուշադիր չենք, աչալուր չենք, քիչ-քիչ այդ հին մարդը կներեք, ոնց որ գնանք նորից հակնենք, ասեց, ասում է Աստծո խոսքը, դուք այդ հին մարդու վարմունքը, վարվեցողություն այդ թողել եք, մենք զգոն լինենք, որ չվերադառնանք, ուրեմն, սիրելիներ, այդ հին մարդու գործերին, խոսքերին, ապրելակերպին։ Հաջորդը առաջի Թեսաղոնիկեցիների, ուրեմն 5-րդ գլուխ 14-րդ ուրեմն համարը պետք է կարդամ, ձեզ աղաչում եմ եղբայրներ, անկարգ վարմունք ունեցողները խրատեցեք, վատասիրտներին էլ մխիթարեցեք, տկարներին ձեռնտու եղեք, ամենինալ երկայնամիտ եղեք։ Ուրեմն տեսեք, ձեզ աղաչում եմ եղբայրներ, Պողոս առաքյալն է գրում, ասում է, անկարգ վարմունք ունեցողներին խրատեցեք։ Երբ որ մի քրիստոնյա մեկին տեսնում է իր եղբորը, քրոջը, որ իրոք անվայել վարմունք է ցույց տալիս, և սրտանց դիտողություն անելու շարժառիթը նպատակը լինում է, որ իմ սիրելի քույրը եղբայրը ուղղվի Աստծո մեջ, նորոգվի, երբ որ դիտողություն ենք անում, այդ մարդը չի ուզում դիտողությունը ընդունի, նեղվում է, նեղսրտվում է, խռովում գնում է, սա էլ է մի քայլ, մի նշան, որ տեսնում ենք, թե դիմացին ինչքան է ընկել հոգևոր կյանքից։ Եթե ես անկեղծ քրիստոնյա եմ, եղբայրս ինձ դիտողություն է անում, ես ոչ թե անձնավոր եմ ասեմ, հա, լավ, Վարդան եղբայր, հեսա տես, ես էլ քո սխալները ոնց եմ ասում, այլ ընդհակառակը նայեմ, եթե ասում է, ու ես անկեղծ քրիստոնյա եմ, ուզում եմ իմ կյանքը Աստծո առաջ ճիշտ լինի, այդ խրատը, այդ հանդիմանությունը, ոնց որ առաքյալն է ասում, ասում է, անկարգ վարմունք ունեցողներին խրատեք, երբ որ այդ խրատը ես վերցնում եմ, ասում եմ, Տեր Աստված, ես էսի Վարդան եղբորից չեմ ընդունում, այլ քեզանից, դու ես ինձ խրատում, օգնի, ես փոխվեմ, և երբ որ ընդունում եմ, հնազանդվում եմ, խոնարհվում եմ, իմ կյանքի մեջ իրոք օրհնություն է լինում։ Այսօր ինչու են շատերը խռովում, մեկին բան ես ասում, անձնավորում է, արդեն մտածում ես, լավ չասես, ու ցավալին գիտեք որն է, հլը Վարդան եղբայրը պետք է ինձ չասեր, բա Սուրբ Հոգին եթե իմ մեջ է ապրում, ես անվայել վարք եմ ցույց տալի, Սուրբ Հոգին իմ մեջից ինձ չի հանդիմանում, հանդիմանում է, ուրեմն ես եմ անտեսում, Սուրբ Հոգու դեմ եմ հելնում, խիղճս բթացնում եմ և այլն, ճար չկա, արդեն Աստված եղբոր միջոցով ասում, որ մի հատ էլ սթափվեմ,
տեսեք ինչքան բաներ կա մեր համար, որ շատ զգուշավոր է պետք մենք ապրենք սիրելիներ ու երբ որ մեկը մեզ խրատում է իրոք, որ մենք նորոգվենք, փոխվենք, այդ եղբոր, այդ քրոջ դեմ չթշնամանանք, այլ խոնարհությամբ ընդունենք, ուրախությամբ ընդունենք եւ մեր կյանքերը փոխենք. Հաջորդը առաջի Տիմոթեոս 4-րդ գլուխ 12-րդ համարն եմ կարդալու. Չլինի, որ մեկը քո երիտասարդությունը անարգի, հապա դու օրինակ եղիր հավատացյալներին խոսքով, վարմունքով, սիրով, հավատքով եւ մաքրությամբ։ Ինձ քանչելի ասում։ Տիմոթեոսը ջահել եղբայր էր, երիտասարդ եղբայր էր, եւ Պողոս առաքյալը ասում է, չլինի, թե մեկը քո երիտասարդությունը անարգի։ Ինչի ասեն սիրելիներ։ Որտեւ գիտեք, շատ դժվար է երբեմն երիտասարդ մեկը իրանից տարիքով մեկի բան է սովորացնում, ասում, այդ տարիքով մեկի համար ընդունելի չէ, ասում, «Այ երեքվա երեխեն է ինձ բան է ասում»։ Ես նոր էի դարձի եկել, եկա մեր տուն, հորս այդպես Աստծո խոսքից բան է ասում, «Ա, երեքվա երեխեն ես, դու ինձ դրած հավատքից պիտի բան ասես» եւ այլն։ Դժվար է ընդունվում, այո, մեծի կողմից, հա, բայց իրական Քրիստոնյան այն մարդն է, որ երեխուցել կարա սովորի։ Հիսուսը տեսավ ճար չկա, երեխուն գրկեց, դրեց գիրկը, ասեց, «Այս երեխու նման չլինեք, երկնքի արքայություն չեք մտնի»։ Մենք երեխեքին անարգում ենք, բայց դու մի ասա, ամենամեծ դասերը մենք այդ երեխեքից պիտի սովորենք։ Ուրեմն առաքյալը Տիմոթեոսին ասում է, «Օրինակ եղիր ոնց քո խոսքով, վարմունքով, քո ապրելակերպով, վերաբերմունքովդ, վարմունքովդ, սիրով, հավատքով ու մաքրությամբ»։ Ինչ քանչելի է։ Մինչև Աստծուն չդառնանք, մեր վարմունքը չի փոխվի։ Մենք բիրտ, հպարտ, գոռոզ, փառասեր մարդիկ ենք։ Պետք է Աստված մեր սրտի մեջից խոսա, որ մեր վերաբերմունքը փոխվի, մենք նորոգվենք, սիրելիներ։ Մարդկային ուժով անհնար է։ Ես չեմ կարող իմ գլխից բռնեմ, ինձ բարձրացնեմ։ Աստված պետք է բարձրացնի։ Եվրայեցիների 13-րդ գլուխ, 7-րդ տունը եւ 18-րդ տունը պետք է կարդամ։ Հիշեցեք ձեր առաջնորդները, որոնք Աստծո խոսքը ձեզ խոսեցին, նրանց վարմունքի վաղճանին նայելով նրանց հավատքին նմանվեք։ Երեք մեր եկեղեցին ասեցինք, չէ՞, տոնում էր սրբերի տոնը, նարեկացու տոնը, ասման նայեք այդ սրբերի վարմունքի վաղճանին, ինչ վարմունք են ունեցել, ոնց են շփվել մարդկանց հետ, ոնց են ավետարան ապրել, ոնց են փոխանցել, այ իրանց վարմունքի վաղճանը նաև, ոնց են այդ ձև ապրելով նաև վաղճանվել, նահատակվել, հա, ասում է, իրանց կյանքի նայելով ձեր համար թող դա օրինակ լինի, ասում է, նրանց հավատքին նմանվեք։ Ուրեմն մեր վարվեցողությունը փոխվում է, եթե ես ճիշտ հավատքի մեջ եմ ապրում, եթե իմ հավատքը աճում է ամեն օր, այս ձևով իմ վարվեցողությունն էլ կփոխվի։ Եվ 18-րդ համարը դարձյալ ասում է. «Մեզ համար աղոթք արեք, որովհետև մենք համոզված ենք, թե մաքուր խիղճ ունենք ու ամեն բանի մեջ կուզենք, որ լավ վարմունք ունենանք»։ Տեսեք, մարդկա չի ուզում իր վերաբերմունքը փոխվի, բայց առաքյալը ասում է, թե մեր համար աղոթք արեք, որովհետև մենք ուզում ենք ամեն բանի մեջ, ամեն բան ինչ նկատի ունի, հենց ամեն բան, ինչ որ մենք կանենք մեր կենցաղի մեջ, ասում է, ամեն բանի մեջ լավ վարմունք ունեցեք։ Եվ վերջի խոսքը, որ պետք է կարդամ, առաջի Պետրոս 15-րդ, ուրեմն տունն է, ասում է, «Ապա ձեզ կանչող սուրբի պես, դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ, վարմունքի մեջ»։ Ուրեմն սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված մեզ կոչ անում, որ մեր բոլոր վարմունքի մեջ, ինչ մասնագետ ենք մենք, մասնագետ չենք, որտեղ Աստված մեզ դրել, որտեղ է կանչել, կապ չունի, որ ոլորտի, որ բնակավարի մեջ ենք, Աստված մեզ ասում է, որ մենք մեզ կանչող սուրբի պես սուրբ լինենք, լավ վարմունք ունենանք, սիրելիներ, Քրիստոսի ավետարանի ուզած վարվեցողությունը մեր մեջ լինի։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, օգնի մեզ, որ մենք կարողանանք, սիրելի քույրեր, եղբայրներ, իրոք արթուն մնանք եւ իրոք Քրիստոսի ասած ավետարանի ասած այս վարվեցողությունը, վերաբերմունքը մեր նմանի հանդեպ, նաեւ Աստծո հանդեպ երբեք չսառի, չպաղի, սիրելիներ։ Տերը թող զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։